Օխոր, էս ոնց ա գլուխս, մոր, էս ուր եմ հայտնվել, էս ինչ տուն ա, փեդից։ Ժողովուրդ ջան, բարև ձեզ, դուք գտնվում եք Wolf-ից YouTube կանալում, ժողովուրդ ջան, սենց ահավոր գլուխս ցավում ա ու հայտնվել եմ ես իմ որտեղ։ Ես հիմա տնից ելեմ, տնեմ որտեղ ենք հայտնվել, դուք մի մոռացեք դրեք լայքերն ու բաժանորդագրվեք։ Ոնց հասկացա, ինձ բերել են գյուղ, որովհետև գյուղացիներ, գարոտներ։ Գյուղացի բարև, լսի, կարող եմ անաս ինձ ով ա բերել էստեղ, իմ գլուխը ահավոր ցավում ա։ Պարզ ա արդեն։ Աչքից դու ես գյուղացի։ Արե ոչ մեկ չի ուզում։ Գյուղացի բարև, գոնե դու կասես ինձ ոնց եմ բերել էստեղ։ Հա, երկու տղա քեզի բերեցին գյուղապետի հետ ու գցեցին քեզ էստեղ։ Հա, բայց խե են բերել էստեղ ինձ։ Որ մեր գյուղը հզորացնես։ Բայց մի րոպե, դու գյուղապետ ունեք, ես պետք ա ձեր գյուղը հզորացնեմ։ Պետք ա ստեղ ապրես։ Գնաց։ Եկեք գնանք գյուղապետի տուն մանք։ Էս ինչ ա։ Պես էլ ես գյուղացուց հարցնեմ։ Գյուղացի բարև, էս ինչ ա, էս ով ա սարքել էստեղ։ Իմ իմանալով էս գյուղը ես էլ եմ եկել, բայց էստեղ բան չի եղել։ Չգիտեմ, գնա այն տղուց հարցրա, ինքը կիմանա։ Լավ։ Շու host։ Բրատ, բարև, կարող է էս իմանաս ինչ ա, ճիշտ դու ես սարքել։ Էս ինչ պետք ա լինի, էսի պետք ա քանդեք, սուս չի լինի, գյուղապետը չի թողում։ Խաբում որ հելի թե էլի, ես խաբում էլի։ Չէ, էս գյուղապետը թողել ա ես սարքեմ, իրենք իզումրուդ տալիս ես, մտնում ես ու փորձությունները անցնում ես, քեզ նվեր կա վերջում։ Գյուղապետը գիտի։ Ես էլ կգնամ գյուղապետի տուն։ Ժողովուրդ ջան, էսի առաջ եղել է իմ պապիկի գյուղը, ես էստեղ եկել եմ, լիքը ապրել եմ, դրա համար ամեն տեղ գիտեմ, ամեն ինչ գիտեմ։ Ես ամեն շատ ուրախ եմ, որ եկել եմ այս գյուղ ու հուսում դուք էլ ուրախ կլինեք ու իրար հետ այս գյուղի արկածներում լիքը ժամանակ կանցկացնենք լավ։ Դե հիմա եկեք գնանք արդեն գյուղապետի տուն, տենենք ինչ ոնց է ինձ ստե բաներ սարքել։ Հուսա։ Գյուղապետ բարև։ Այ տղա, առանց դուռը տուկ-տուկ տալու խի ես մտնում։ Մի րոպե։ Տուկ, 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 տուկ։ Մտի։ Մտա, մտա։ Գյուղապետ, ինձ դու ես բերել էստեղ, բայց խես բերել էստեղ։ Նա։ Ես եմ բերել, որ մեր գյուղը հզորացնես։ Է, դու հզորացնես, դու ես գյուղապետը։ Լավ, ուրիշ հարցեմ, էս մարդով, որ եկես թե ալմազնի բլոկներից բան ա սարքել։ Ես եմ թողել, կարաս գնաս անցնես։ Բայց ես իզումրուդ չունեմ, նոր եմ եկել էս գյուղ, ընդամենը մի հատ սանից ունեմ։ Հավ ունեմ մի հատ։ Կուզես։ Այդ սունդուկի մեջ իզումրուդ կա, գնա վերցրա աղանցի։ Լավ։ Գաբը ձեռ ես առնում։ Քո սունդուկի։ Իմ սունդուկ, իմ տան սունդուկի։ Ժողովուրդ, իմ տան սունդուկի մեջ իզումրուդներ կան։ Շատ լավ է։ Գյուղացի, ես հարուստ եմ։ Ինչ մի կես ոնց ինձ թողես գնաց։ Օրա! Ինչքան իզումրուդ կա, հոյս անգամ երեք հատ վերցնենք։ Ժողովուրդ ջան, էս ինչքան իզումրուդ կա ու ժելեզա։ Մոտիկ ա թու, եկեք լավ էսի թանկ տանք այդ մարդուն ու անցնենք էս փորձությունը։ Էսա, բրատ, անեսի քեզ, երեք հատը քեզ, իսկ ես, էй, էս խի չի բացվում, լավ բացի, բացվեմ, Ժողովուրդ ջան, եկեք անցնենք հիմա, տենենք ինչ ա մեզ սպասվում, բարև, օգնական, անցիր փորձությունները և ստացիր նվերդ, լավ, օպա, օպա, ժողովուրդ ջան, համարյա ընկնելու եմ, միամիտ ես, հավայի փորձության, հարուստ ա։ Ես դե քանի շանս ունեի պարտվելու, երեք։ Քանի շանս ունեի ստե պարտվելու, որ կարամ ընկնեմ կամ մեռնեմ։ Երեք շանս, բայց արդեն մնաց երկուսը։ Մնաց երկու շանս։ Մի հատ հաց ուտենք, թե չէ մեր կյանքերը։ Շո հելանք։ Ու հաղթելու ենք էսի հաստատ։ Թե չէ։ Գիտեմ, գիտեմ ինչ ես ասել։ Ժողջուն, ջոգիկ, ոնց անցավ վրաս։ Ինձ արագ-արագ անցա։ Էս ինչ է։ Հա։ Ալավսի արդեն ես հասկացա ինչ պետք է անենք։ Եկեք սենց անենք։ Ու հուսամ, այո, անցանք։ Հիմա նվեր ստե, հա։ Անցիր սովորական գոյատևում։ Հա։ Եկեք լավ հələ մտնենք։ Չէ, հələ մի ես չէի ֆանալ որ դուռը կփակվի։ Մի գրած է անցիր սովորական գոյատևում։ Ուստե սունդուկ է։ Ուստե դի լավ է որ սունդուկ է։ Այսինքն պետք է մի ձև էս դուռը երկայավ չենք կարա քանդենք։ Լավ, եկեք հələ սովորական գոյատևում անցնենք, ծառ ենք կտրում առաջինը։ Եկեք։ Ահա, հիմա սենց ենք անում։ Վсё։ Եկեք մի հատ այս սենց ենք անում։ Էսի, արա։ Անիմաստ։ Եկեք այս սենց անենք։ Ժորջան։ Եկեք դեպիլ են արա։ Վсё, անցա։ Ժորջը, շնորհավոր եք ինձ, ես անցա այս։ Էս ուր եմ։ Ժորջը, ես ինձ հայտնվա արդեն ստեղ, եկեք էլ տնենք։ Արա, էս ինչքան իզումրուդ ու ալմազ ա։ Եկեք արագ, արագ։ Եկեք արագ հավաքենք։ Էս չի լինում։ Ես ինձ արագ հավաքենք։ Վсё, մենք հարուստ ենք։ Որ Ժորջան, լստե նայեք, ինչքան վեշեր ունենք մենք առաջին օրով։ Առաջին օրը գյուղում ենք, ինչքան իզումրուդ ու ալմազ ունենք։ Ժորջան, իմ հիշելը, բա մի րոպե, մենք ստեից ոնց հետեթանք։ Է, լավ, ես գիտեմ ոնց հետեթանք։ Ժորջան, ես հետեթամ արագ այդ նույն փորձներ ու միանանք։ Ժորջան, ասեց արդեն եկա հոսաստե։ Հա, տեսար հարուստ մարդ, ես կրեցի սաղ փողերը, թե սա նայ։ Վայ, քույր, ես ասեցի, չես կրի, փողերը կմնային։ Չէ, չէ, չէ։ Ժորջան, եկեք գնանք գյուղապետի մոտ, ու ուզում եմ էս իմ փոսի տունը հանենք ստեղ, կամ ինչ որ նոր ագորոդներ, տներ սարքենք գյուղի համար։ Էդ իմ կարծիքով գյուղապետը մեզի դրանից հետո լավ կնայի։ Եկեք սա մի քիչ տանենք տան գյուղապետին։ Տուկ, տուկ, տուկ։ Մատի։ Լավ։ Գյուղապետն այ ինչքան փող եմ հաղթել, ուզում եմ կեսը տամ քեզ, որ գյուղը ավելի հզորացնես։ Դիրա սունդուկի մոտ, ապրես շատ։ Սունդուկի մեջ ենք դնում, Ժորջան, բայց սաղ չենք դնի, եկեք էս ալմազները սաղ դնենք ու այսենց։ Վերջ։ Դե ես հելա գյուղապետ տնամ, ինչ կարամ անեմ։ Գյուղապետ, մեկ էլ իմ սունդուկի մեջ մատիկ էր, էդի ագարոտները սաղ ես պետքա դզեմ։ Հա, բա ոնց։ Նենց ասում, հա, բա ոնց, ոնց որ լավ գործ ա, բայց դե ինչ պետք է անենք, որ մեր գյուղ ամենալավ գյուղը լինի աշխարհում։ Եկեք հելը մտնենք մեր տուն, այսօր որ հոգնել եմ, արդեն որ քնեմ, դու վաղը ելնեմ տնեմ, ստե մաքրեմ սաղ։ Դու տնենք գյուղապետը ագարոտները սարքել ա, թե չէ։ Օ, եկեք, էսի գցենք ստե, որ ինչքան իզումրուդ ունենք։ Դե ինչ, Ժորջան, այսօր համար ես պատրաստել էի ձեր համար, այսքանը սենց հավես օր եղավ, ես ավոր հոգնած եմ, երթամ քնեմ ու կմիանամ ձեզ վաղը։ Համար գյուղապետը կասեմ, ինձ մի հատ կռավոտ բերի, թե չէ էս աթոռները շատ չոր են։ Հաջողություն։